Կարինեն ու Արմինեն հատուկ նշանակության զորքերի զինծառայող են եւ հատուկ խնդիրներ կատարելու հանգամանքով պայմանավորված, նրանց հնարավոր չէ բացահայտել։ Կողարկված դիմակի ներքո աղջիկները պատմում են իրենց եւ ծառայության դժվարին, բայց պատվաբերուղու մասին։ Ես փոքրուց ունեցել եմ իմ մեջ այդ խիզախությունը, միշտ սիրել եմ զինվորական գործը ու 2010 թվականից ծառայում եմ Հայոց բանակի շարքերում։ Իմ համար մեծ պատիվ է հագնել այս համազգեստը ու ծառայել իմ հայ ազգին, իմ երկրին։ Ինչի որոշեցի հենց ընտրել այս ուղին, որպեսզի մեր ընկած հերոսների զենքը բարձրացվի։ Դու զինծառայող ես, ոչ թե կին զինծառայող կամ տղամարդ զինծառայող, զինծառայող ես, համազգեստի մեջ ես, ուրեմն զինծառայող ես, հավասար ենք քո առաջ այդ խնդիրները։ Աղջիկները դիպուկահար են, նրանք հատուկ ընտրված հրատիկներ են, հատուկ պատրաստություն անցած, կոպված են, մարզված դիմացկուն։ Գործողություններում անվրեպ հայտնվում են, անաղմուկ դիրքավորվում աննկատ, ծով համբերությամբ հսկում ու հետևում հակառակորդի շարժին, գործում ճշգրիտ, խոցելով թիրախն ու կատարելով խնդիրը, ուսումնական թե մարտական։ Ինձ մոտ հրաձգությունը լավ էր ստացվում և իմ հրամանատարական կազմը որոշեց ես, որ պետք է տվյալ բնագավառում խորանամ, բայց կապ չունի ինչ մասնագետ ես, դիպուկահար թե պայթեցնող, դու պետք է տիրապետես ամենին։ Դիպուկահար զենքը իմ համար դարձել է մարմնի մի մասնիկ, առանց որի չեմ պատկերացնում ապրելս։ Ծառայությունը վաղուց արդեն դարձել է ապրելակերպ, շեշտում են երկուսն էլ։ Ամենաբարդ ու պատասխանատու ստորաբաժանումներից մեկի՝ կին զինվորական լինելը հեշտ չէ, բայց հայրենիքի պաշտպանը լինելու պատրաստակամությունն ավելի մեծ է։ Մեծ է նաև գիտակցումը, որ իրենք իսկապես առանձնահատուկ են ու այդ կերպ էլ պետք է ծառայեն։ Հատուկ նշանակության բրիգադում ծառայելը յուրաքանչյուր անձի համար մեծ պատիվ է, որ եթե դու հակել ես այս համազգեստը ու համալրել ես այն շարքերը, որը կոչվում է հատուկ նշանակության բրիգադ, պետք է պատվով և առանց փառքի իրավունքի ծառայես Հայաստանի Հանրապետությանը։ Դիպուկահար լինելը հատուկ հոգեվիճակ է, Կարինեի խոսքը շարունակում է Արմինեն։ Այս գործում մարդուկներ չկան, նա հոգեպես պետք է լինես անկոտրում, ապա ֆիզիկապես ունենաս բացարձակ գերազանց մարզավիճակ։ Պայքարում ենք մենք այդ դժվարությունների դեմ, որովհետև սիրում ենք մեր ծառայությունը, մեր գաղափարն ենք հարգում, ինչի համար որ էստեղ ենք։ Մեր կատարած գործերի մասին երբեք չի բարձրաձայնվում, երբեք չեն կարող իմանալ այս մարդը ինչ խնդիր կատարեց, բայց հետագային երբ որ իմանում են, ասում են, ոնց չենք ճանաչել այս մարդուն, որ ինքը իսկապես հերոս է։ Աղջիկներն իրենք էլ հերոս են, տղաների հետ հավասար առաջնագծում են եղել 44-րդ պատերազմի և դրան հաջորդող մարտական գործողությունների ժամանակ։ Ամենաթեժ կետերում նրանք խնդիր են կատարել առանց վարանելու, անդադար հսկել ու պաշտպանել են զինակիցների թիկունքը։ Ես ոչ մի անգամ չեմ մտածել, որ կարող է ինձ մի բան լինի։ Ես միշտ մտածել եմ կողքինիս մասին, մտածել եմ իմ ներկա պահի ընտանիքը, այդ որտեղ այդ պահին ես եղել եմ, իմ ընտանիքը իրանք են եղել, մտածել եմ յուրաքանչյուրի կյանքի մասին։ Ոչ մի առաջադրանք, ոչ մի խնդիր չի եղել, որ հատուկ նշանակության բրիգադը կարասի, որ իր ուժերից վերա։ Իմ զենքը ինձ հուսախաբ չի արել, ոնց որ ասում են, ոնց պահել եմ, ինքն էլ ինձ պահել, հետ եկել ենք իրար հետ։ Լինելով հատուկ խնդիր կատարող, Արմինեն ու Կարինեն հաճախ ինքնուրույն են ընտրել թիրախն ու խոցել մեկ կրակոցով։ Համարձակություն պահանջող նման քայլեր մեր աղջիկները շատ են կատարել, այդպիսով օրինակ ծառայելով նաև առաջնագծի մյուս մարտիկներին։ Երբ որ տղաները տեսնում են, որ դու մի քայլ անգամ հետ չես ուզում, չես էլ կարող հետ գնալ, իրանց մեջ, չգիտեմ, արթնանում է անբացատրելի ուժ։ Իրանք անհնարին են անում, ես զգացել եմ դա, անկեղծ ասում եմ, որ զգացել եմ, թե ոնց է իմ ներկայությունը ազդում մյուսներին, որպեսզի իրանք ամուր կանգնեն հողի վրա, ամուր կանգնեն ու խնդիրը կատարեն ու պաշտպանեն այն հատվածը, որտեղ կանգնած։ Չեմ կարողանում մոռանալ այն հրճվանքը, ուրախությունը, նույնիսկ այդ թեժ կետերում, որ ժամկետային այլ ստորաբաժանման զինծառայողներ նկատում էին, որ իրենց կողքին կին է կռվում, կին զինծառայող կա, ու իրանց հրճվանքը, իրանց ինքնավստահությունը, որ եթե կին է համազգեստը հագել ու հիմա գտնվում այս թեժ կետերում, ինչի՞ պիտի մենք շարունակենք իրանց հետ իրենց հարքի գործը, այս պատվի գործը։ Կին դիպուկահարներն այսօր են շարունակում են իրենց նվիրական առաքելությունը զինված ուժերում, հստակ գիտակցմամբ, որ անմահացած զինակիցների ու հրամանատարների անունը, պատիվն ու գործը փառքով պետք է շարունակել։ Պատերազմից հետո մեծացել է այդ պատասխանատվության զգացումը, որովհետև ոչ միայն քո համար ես դա անում, այլ նաև
Cozinakiți ընկերների, որոնց գործը կիսատ է մնացել, Վահագնին են կորցրել, մենք Հարությունյան Մկրտիչին են կորցրել, իրա գործն ենք շարունակում, իրանք են եղել մեր առաջնորդները, ես իրանց հետևից եմ գնացել, իրանք չեն զոհաբերել իրանց կյանքը, իրանք գիտեին ինչի համար են այստեղ, ես զոհաբերություն դա չեմ համարում, իրանց կյանքը չեն խնայել։ Հիմա մենք իրավունք չունենք մի վարկյան անգամ մտածելու ծառայությունը շարունակենք թե չշարունակենք։ Արմինեն եւ Կարինեն վերջերս մասնակցել են նաեւ բանակի մարտունակության ամրապնդման ուղղված ատեստավորմանը, ինչը եւս մեկ հնարավորություն է բարելավելու ֆիզիկական վիճակը եւ զգալի չափով ավելացնելու դրամական վաստակը։ Ատեստավորումը շատ մեծ ձեռք բերում էր իմ ծառայության ընթացքում ինձ համար, որովհետև վերջապես բոլորս սկսեցինք աշխատել, որ ինչու՞ չէ, բոլորս հասնենք, բոլորս մեր գիտելիքները, մեր մասնագիտական գիտելիքները, մեր ֆիզիկական ունակությունները ցուցաբերենք եւ ինչի՞ չէ, մենք էլ կարողանանք մեր դրամական բավարարումը մեր ընտանիքներին հասցնենք։ Լինելով հայկական բանակի կին զինվորական, հատուկ նշանակության զորքերի զինծառայող դիպուկահար, աղջիկները ընտրած գործում ու հայրենիքը պաշտպանելու հարցում անվարան են։ Վստահ, եթե կա նպատակ, ապա ոչ մի դժվարություն անհաղթահարելի չէ, եւ իրենց օրինակով էլ ապացուցում են Վասն Հայրենյաց առանց փառքի իրավունքի։ Ես վստահ եմ, որ ուղը ունի հիշողություններ եւ մեր այսօրվա ամենօրյա պարամունքներն ու խնդիրներն ու առաջադրանքները մեր դեմ դրված դեռ շատ փառքեր եւ հաղթանակի օրեր են պարգևելու մեր երկրին։ Ամեն ինչ փորձում ենք անել, որպեսզի մենք միշտ պատրաստ վիճակում լինենք մեր առաջ դրված խնդիրները, որպեսզի ճիշտ ժամանակին եւ հստակ արվի։ Պետք է, որպեսզի կինզին ծառայողները ծառայեն զինված ուժերում, սակայն ես մի բան կխնդրեմ, որպես աշխատանք չվերաբերվեն ծառայությանը, այլ գիտակցաբար մոտիկանան ծառայությանը եւ լրացնեն մեր շարքերը։ Մենք կարիք ունենք գաղափարապես զինված հզոր հայերի կարիք ունենք։ Լաուրա Մամյան, Արամ Սիմոնյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։